Պարոն Հարությունյան, համեցեք Խոսեփ Հարությունյան այսօրվա վերջին հարցի իրավունքը պատկանում է ձեզ։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, մի այսպես ռեպլիկ ձեր ելույթի հետ կապված։ Առաջինը ուզում եմ ողջունել պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի վերաբերյալ ձեր քաղաքական թույլտվեք այս ֆրազը օգտագործել ողջամիտ վերաբերմունքի վերաբերյալ առումով։ Երկրորդը մի մտերմի քորդոր ներդրումների կամ ներդրողների խնդիրների զբաղվելու հարցը մի վերապահեք ԿԳԲ-ին, դա շատ վտանգավոր է։ Իմ խորհուրդը ձեզ, ոչ ոք չի վստահելու մեզ, ուղղակի որպես ավակընկեր խնդրում եմ ընդունել։ Հիմա ծրագրի վերաբերյալ իմ հարցադրումները։ Ես հրապարակավ իմ կարծիքը ծրագրի նկատմամբ ասել եմ։ Ես խորապես համոզված եմ, որ քաղաքականության ծրագրի կառավարության ծրագիրը իր արդյունքներով գնահատելու համար, ադեկվատ քաղաքական գնահատական տալու համար պետք է ունենա պարունակի չափելի ցուցանիշներ։ Այս ծրագիրը այդ հնարավորություններից զերծ է։ Սա ըստ էության պրոբլեմ է դարձնում վաղը արդյունավետ, կրկնեմ, արդյունավետ ձեր օպոնենտներին ձեր գործունեության արդյունքները քննարկելու կամ քննադատելու առումով, գնահատելու առումով։ Բայց կա նաև երկրորդ հանգամանքը, անկասկած ծրագրի քաղաքական պատասխանատուն կառավարությունն է։ Բայց ես հարց ունեմ, միայն կառավարությունը, թե կառավարության ձևորման մասնակից քաղաքական ուժերը։ Եվ այս ծրագրում ես չեմ տեսնում որևէ դրույթ, որը վերաբերվեր հայ ղափական դաշնակցության կամ ծառուկյան դաշինքի ծրագրային դրույթներին։ Ուզում եմ հասկանալ, ինչու՞ն է բանը, նրանք չեն մասնակցում այս ծրագրին, չեն ստանձնում պատասխանատվությունը, թե ուղղակի կա այլ հանգամանք, որի մեկնաբանության կարիքը մենք ունենք։ Ակնհայտ է, որ ծառուկյան դաշինքը հայտնի հանդես է եկել մասնավորապես 15 կետից բաղկացած մի ծրագրով, որը հանրության միստվալ զանգվածի աջակցությունն է ստացել, որի արդյունքում ծառուկյան դաշինքը երկրորդն է մեր խորհրդարանում։ Հիմա ինչու որևէ բան այստեղ գրած չի այդ կապակցությամբ։ Կա այստեղ խնդիր, որ պետք է հավելյալ մեկնաբանություններ պահանջի։ Շնորհակալ եմ։ Լավ, շնորհակալ եմ հարցերի համար։ Պարոն Հարությունյան, ես ուղղակի ուզում եմ մեզ բոլորիս խնդրեմ, որ մենք Հայաստանի ազգային անվտանգության ծառայության հասցեին չօգտագործենք ԿԳԲ տերմինը, որովհետև եթե նույնիսկ կարելի էր այդ տերմինը օգտագործել, դա կարելի էր օգտագործել օրինակ 6 ամիս առաջ, երբ որ այդ կառույցի բոլոր կաբինետներում Ֆելիքս Ձերժիշկու լուսանկարներն էին կախած, որովհետև ազգային անվտանգության ծառայությունը ազգային անվտանգության ծառայությունն է եւ ինքը պետք է զբաղվի բոլոր նյուանսներով ազգային անվտանգության հարցերի։ Եթե գտնում եք, որ այդտեղ կան մտահոգություններ այդ մեխանիզմի կապակցությամբ, ես գիտեմ, որ բազմաթիվ երկրներում, այսպես ասած, անցումային շրջանում գտնվող երկրներում այդ մեխանիզմը գործել է, դա նորություն չէ, դա մենք չենք հորինում եւ ինքը տվել է որոշակի արդյունքներ։ Ծրագրի հետ կապված, տեսեք, ես էլի ուզում եմ ընդգծել, ծառուկյան դաշինքի ծրագիրը կար, գոյություն ուներ եւ շարունակում է գոյություն ունենալ, եւ այդ ծրագիրը կառավարության գործունեության տեսադաշտում է լինելու բնականաբար։ Հայ հեղափոխական դաշնակցության ծրագիրը կա եւ այդ ծրագիրը կառավարության գործունեության տեսադաշտում է լինելու բնականաբար։ Մենք փորձել ենք այստեղ ավելացնել այն կոմպոնենտը, որը ներկա է կառավարությունում դե ֆակտո, ես նկատի ունեմ, հրապարակի կոմպոնենտն ենք մենք ավելացրել։ Սա չի նշանակում, որ այն ինչ որ գրված չի, գոյություն չունի։ Մենք ընդամենը եղածին այդ շարքին ավելացրել ենք եւս մի գործոն, եւս մեկ ասելիք, եւ դա հեղափոխական հրապարակի ասելիքն է եւ հեղափոխական հրապարակի օրակարգը։ Եվ այս առումով բնականաբար կառավարությունը քննարկելու է եւ 15 կետերը, եւ հայ հեղափոխական դաշնակցության ծրագրի դրույթները, որտեղ մենք կարող ենք համատեղելիություն գտնել եւ իրագործելու, եւ ինչու՞ չէ նաեւ հանրապետական կուսակցության ծրագրի կամ նախորդ կառավարության ծրագրերից նույնպես մենք լրջորեն քննարկում ենք, թե ինչ անենք, եւ կուտակային կենսաթոշակային համակարգի հետ կապված հարցը դրանից մեկն է։ Մենք ոչ չենք եկել ասել, այ որը հանրապետական կառավարությունն է որոշել, վերջ, բոլորը ջնջում են։ Այդպեսի բան չի ասվել։
եւ չէլ ասվի, ինչը չի նշանակում, որ ավտոմատ ամեն ինչ կշահունակվի եւ կընթունվի, բայց չի նշանակում նաեւ, որ ավտոմատ ամեն ինչ կմերժվի։ Ինչ վերաբերվում է ժամկետներին, տեսեք, մենք ասում ենք մի տարվա ընթացքում կարող է պետք է տեղի ունենան արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Ինչ նշանակում մի տարվա ընթացքում? Մի տարվա ընթացքում նշանակում է, որ պետք է տեղի ունենա, կարող է լինել մի տարվա ընթացքում կարող է տեղի ունենալ, 9 ամսվա ընթացքում կարող է տեղի ունենալ, 5 ամսվա ընթացքում։ Այսինքն սա ամենակարևոր ժամկետն է, որ մենք ֆիքսել ենք։ Հիմա եթե արձագանքեք, ես շարունակում եմ։ Բանը ասում են, արձագանքեք։ Վերաբերվում է ազգային անվտանգության ծառայության իմ այդ բորակմանը, դա ավելի շատ պայմանավորված է ոչ թե իմ գնահատմամբ, հավատացնում դեռ շատ ու շատ օտարերկրյա այդ նաև ձեռներեցներ մեր անվտանգության ծառայությունին ցավոք ստի, դեռևս վերաբերվում այդպես, դրա համար դա մի քիչ կոշտ ընծրեց, ներող կմնեք, բայց սա իր իրականում ես դա ի նկատն եի։ Երկրորդը, տեսեք, ծրագրում պետք է գոնե միտեղ գրված լիներ, որ այդ ծրագրի քաղաքական պատասխանատուն է Եղդաշինքը, Ծառուկյան դաշինքը եւ ծրագրի հետագա դրամշակումներում հիմք ընդունեն այդ կուսակցությունների նախընտրական ծրագրերի դրույթները, որոնք հիմք են անցանալու ինձ համար ենթադրելու, որ այդ ծրագրի քաղաքական պատասխանատունները, հանձնառումները Եղդաշինքն եւ նշված ֆրակցիաներն ու կուսակցությունները, համաձայնեք, սա սովորական քաղաքական հետաքրքրություն չէ, սա քաղաքական գնահատականներ տալու հետագայում, ապագայում եւ հնարավորություն եւ երաշխիք, խոսքը սրա մասին է, ոչ ավել, ոչ պակաս։ Շնորհակալ եմ, պարոն Արությունյան, բայց հենց այդ առումով մենք քաղաքական իրողությունները պետք է հաշվի առնենք, որովհետեւ մենք կառավարությունը փոխվել է ժողովրդական հեղափոխության արդյունքում եւ մենք դրա արդյունքում պատրաստակամություն ենք հայտնել ձևավորել համաձայնության կառավարություն, որտեղ ընդգրկվելու հնարավորություն ունեցել են բոլոր քաղաքական ուժերը։ Մի մասը ուժերի այդ հնարավորությունից որոշել է օգտվել, մյուս մասը որոշել է չօգտվել, կամ ինչ-ինչ քաղաքական իրավիճակի բերումով, եւ այս ծրագրի իրագործման պատասխանատուն այն ուժն է, այն ուժերն են, ովքեր կազմակերպել եւ իրականացրել են Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը, եւ մենք լիարժեք կրում ենք այդ պատասխանատվությունը սրանից բխող բոլոր պոզիտիվ եւ նեգատիվ հետեւանքներով։ Ինչ վերաբերվում է ուղղակի կներեք 10 վարկյան, դուք ասում եք ազգային անվտանգության ծառայության նկատմամբ այդ վերաբերմունքը կա թե կար, ես կարծում եմ, այո, Հայաստանի Հանրապետության կառավարության նկատմամբ էլ որոշակի վերաբերմունք կար, իշխանության նկատմամբ էլ, իրականության նկատմամբ։ Մենք հույս ունենք, որ այդ բոլոր վերաբերմունքները կփոխվեն, եւ ելի ուզում եմ ասել, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը։